Շոթա Ռուսթավելի միջազգային օդանավակայանում Հայաստանի նախագահին դիմավորում է Վրաստանի արտաքին գործերի նախարար Մակա Բոջորիշվիլին։ Այնուհետև Վրաստանի նախագահի նստավայրում Վահագն Խաչատուրյանի դիմավորման պաշտոնական արարողությունն է։ Հաջորդում են նախագահներ Վահագն Խաչատուրյանի և Միխեիլ Կավելաշվիլիի առանձնազրույցն ու ընդլայնված կազմով հանդիպումը պատվիրակությունների մասնակցությամբ։ Հանդիպմանը քննարկվել են ռազմավարական գործընկերության շրջանակում Հայաստանի և Վրաստանի փոխգործակցության զարգացման ընթացիկ դինամիկան և դրա հետագա խորացման ուղղությունները։ Նախագահները հատուկ ուշադրություն են դարձրել տնտեսական կապերի ընդլայնմանը, տրանսպորտային և հաղորդակցական կապերի զարգացմանը, զբոսաշրջության, էներգետիկայի, գործարար միջավայրի, ներդրումների, ինչպես նաև կրթական, մշակութային և երիտասարդական ծրագրերի շրջանակում համատեղ նախագծերի առաջխաղացմանն ուղղված նախաձեռնություններին։ Խաչատուրյանը կարևորել է 2026 թվականին Հայաստանում անցկացվելիք COP17 համաժողովին և Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովին Վրաստանի մասնակցությունը։ Քննարկվել են նաև տարածաշրջանային զարգացումները։ Հայաստանի և Վրաստանի նախագահները հանդիպումներն ամփոփել են զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար հայտարարություններով։ Վերջին շրջանի բարձր և բարձրագույն մակարդակի փոխայցելությունների և երկկողմ շփումների հաճախականությունը հստակ վկայությունն է, թե ինչ ինտենսիվ են Հայաստանի և Վրաստանի միջև հարաբերությունները։ Մեր երկու պետությունների սերտ համագործակցությունը մեզ հասցրել է պատմական մի հանգրվանի, երբ մենք մեր համագործակցությունը բարձրացրել ենք ռազմավարական գործընկերության մակարդակի։ Նախագահ Խաչատուրյանը գործընկերոջն է ներկայացրել օգոստոսի 8-ին Վաշինգտոնում կայացած եռակողմ հանդիպման արդյունքները և տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման արդյունքում ընձեռնվելիք տնտեսական հնարավորությունները։ Գործընթացը լիովին համահունչ է Հայաստանի կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծի տեսլականին։ Վերստին ընդգծեցի, որ Հայաստանի համար գերակայություն է տարածաշրջանում խաղաղության և փոխկապակցվածության ինստիտուցիոնալացումը, հիմնված ինքնիշխանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության հիմնարար սկզբունքների վրա։ Վստահ ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատվող երկարատև խաղաղությունը և կայունությունը, ինչպես նաև տարածաշրջանում տրանսպորտային և հաղորդակցման ուղիների լիարժեք ապաշրջափակումը, այդ թվում TRIP նախագծի միջոցով Հարավային Կովկասը կվերածեն արդյունավետ, տարանցիկ և լոգիստիկ հանգույցի, նպաստելով նաև տարածաշրջանային ու գլոբալ փոխկապակցվածությանը։ Տարածաշրջանային հաղորդակցությունների բացումը Վրաստանին ևս հնարավորություն կընձեռի կապ հաստատել Պարսից ծոցի հետ, ընդգծել է Խաչատուրյանը։ Իսկ Գյումրի-Կարս երկաթուղու գործարկումը վրացական երկաթուղիների հետ կարող է դառնալ Եվրոպա կենտրոնական Ասիա կապուղիների կարևոր բաղկացուցիչ։ Վրաստանի նախագահը օրինակելի է համարել Հայաստանի հետ հարաբերությունները, այդ համատեքստում ընդգծելով երկու ժողովուրդներին միավորող ընդհանուր արժեքների առկայությունը։ Վրաստանի նախագահի խոսքով հայ պաշտոնակցի հետ զրույցում նա նշել է, որ արագ փոփոխվող աշխարհակարգում Հարավային Կովկասում խաղաղության ու կայունության պահպանումն ավելի մեծ կարևորություն է ստանում։ Ցանկանում եմ ընդգծել, որ շարունակական խաղաղության և կայուն միջավայրի առումով նշանակալի քայլ է օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի նախաստորագրած խաղաղության համաձայնագիրը, ինչը բնականաբար միանշանակ ողջունում եմ։ Այս պատմական իրադարձությունը Հարավային Կովկասի ապագայի համար մեծ կարևորություն ունի։ Թբիլիսին պատրաստ է իր ներդրումն ունենալ տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդման գործում, ընդգծել է Կավելաշվիլին։ Նախագահ Խաչատուրյանն այցելել է նաև Թբիլիսիի հերոսների հրապարակ, հարգանքի տուրք մատուցել հավերժական կրակի մոտ։ Նիկոլայ Ավետիսյան, լուրեր։